Ձեվ քրկին ուզում եմ անդրադառնալ Հայաստանում նախկինում ղեկավարած անձանց հարած հայտարարություններին մասնավորապես Քոչարյանը Ռոբերտ Քոչան 2020 թվականի դեկտեմբերի 4-ին 5-րդ ալիքին տված հարցազրույցում հայտարարել է Կարելի է մի շարք օրինակներ բերել այս ամեն համատրության մեջ միասին ստեղծել ե մի վիճակ, երբ դու ադրբեջանին շանս չես թողել հույս սփահելու, որ դիվանագիտական ճանապարով ինքը կարող է որևէ բանի հասնել։ Իսեթե այսպիսի շանս չես թողնում, մնում է պատերազմը։ Սա ուղղակի հանճարեղ նախադասություն է, որը արտայտում է հայկական կողմի 20-ամյա դիվանագիտության եւ բանակցային տրամաբանություն։ Այսինքն հայկական կողմը բանակցությունների շուրջ ունեցել է մի խնդիր։ Անընդհատ հույս ներշնչել Ադրբեջանի, որ նա բանակցությունների արդյունքում կհասնի այն բանին, ինչ ինքը ուզում է, ինքը ուզում է, որ Ղարաբաղը լինի իր գազում, մշակութային կամ որևէ ինքնավարության կարգավիճակում, իսկ եթե հնարավոր է, նույնիսկ առանձին դրա Դե դու 20 տարի անընդհատ հույս ես փալիս։ Գանիսա պահը, երբ որ այդ հույսը պիտի արթարացնես։ Ինչ կարող լինել այնպես, որ դու 20 տարի հույս տաս, ᱥե հույս ես ցտալ, պիտի արթարացնես այդ հույսը։ Եվ ça ամենա մեծ զախողումն է Երբ որ ամբողջ հայ ժողովրդին ներշնչվել է որ գիտեք ինչ մենք պետք է հրաժարվենք մեր բոլոր իրավունքներից մենք պետք է հրաժարվենք արցախյան շարժման բոլոր արդյունքներից Շրջանառության մեջ է դրվել ամենաանհեթեթ թեզը որ կարելի էր դնել ամենավատ բանակցությունները ավելի լավ են քան ամենալավ պատերազմը Ավելի մեծ անհետեգություն դժվար հորին է հորինել, որը ամենավատ բանակցությունները բերում են ամենավատ պատերազմի։ Ել չեմ ասում, որ հենց Ռոբերտ Քոչարյանի ժամանակներում 97-98 թվականներին ոչ միայն հույս են տրվել Ադրբեջանի Որ აդրբեջանը կհասնի իր նպատակին այլև երաշխիք են տվել եւ այդ երաշխիքը Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս ցողելներ Հիմա Լևոն Տեր-Պետրոսյանն ու Ռոբերտ Քոչարյանը հիմա չգիտեմ վիճում են թե չեն վիճում բայց մի երկու տարի առաջ վիճում էին ով ա իրանքից դուրս տողը Բայց առանց Ղարաբաղի բանակցությունների գնալը երաշխիք է եղել ադրբեջանի որ նրանք հույս Եվ վերահսկիք, որ նրանք պիտի հասնեն իրենց նպատակին։ Ինչ պիտի անեին։ Այո, ինչ մենք փորձեցինք անել 2019 թվականին ասելով, որ մենք առանց Ղարաբաղի չենք պատկերացնում բանկություն եւ հարցի լուծում, իրենք պետք է անեին 97-98 թվականին, որտեղի ժամանակ Ադրբեջանը պատրաստ չեր եւ չէր կարող ռազմական լուծում տալ։ Խնդրեմ։ Թե մենք ոչ միայն մեջchainId խապի թե մենք բանկատություններով խնդիր ենք լուծում։ Այնև Ադրբեջանի զուգահեռ կպատրաստվենք պատերազմին եւ ոչ թե զինվորի հացը գողանալով, բադեն-բադեններում, եվրոպաներում, Փարիզներում դղյակ կառնենք։ Ռոբերտ Քոչանը ասում է, եթե մարչապետը լիներ թուրքական գործակալ, կաներ այն ամեն ինչ, արվել է։ Եթե Ռոբերտ Քոչարյանը լիներ турկական ցորցակալ եւ 97-98 թվականներին, եթե Հայաստանը եկավարային турկական ցորցակալներ, ամենամեծ ճարայությունը, որ նրանք կարող էին մատուցել Ադրբեջանի Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս ցողելն է։ Երաշխիք տալով, որ նրանք ներքուստ Ղարաբաղը համարում են Ադրբեջանի մաս։ Եթե եթե Ռոբերտ Քոչարյանը լիներ турքական ղորցակալ, այո նրա օրոք Հայաստանի խորհրդանոցում կգնդակահարեին Վազգեն Սարգսյանին եւ եւ Կարեն Դեմիրճյանին։ Որովհետեւ ում եթե ոչ турքական ղորցակալի օրոք կարող էր ղորցակալների օրոք եթե ազգային անվտանգության ծառայությունը 1999 թվականին ղեկավարվեր турքական ղորցակալի կողմից, այո կգնդակահարեին խորհրդարանում։ Հայաստանի Արցախյան հարցնակին եւ Հայաստանը արցունաբերական երկիր դարձած առաջնորդին Այո, դա կարող է տեղի ունենալ մի պայմաններում, եթե նրանց անվտանգությունը պահպանված լիներ թուրքական ցորականների կողմից։ Էլ չեմ ասում, որ 1998 թվականին Իշխանության հասնելով Քոչարյան Սարգսյան զույգը դավաճանություն էր համարում Ղարաբաղի հարցը փուլային եղանակով լուծելու հնարավորությունը նույնիսկ դա քննարկելը։ Մինչդեռ 2018 թվականի դրությամբ Սեղանին ըղել բանակցային միփաթ է, որը վերնագրված է այսպես. Դեկլարացիա о первом этапе и о дальнейших шагах նախորնակարաբախском ուրեգուլիրովանի Ինսունու թաբականին նրանք համարում են որ Ղարաբաղի հարցը չի կարող փուլային տարբերակով լուծվել։ Եվ նրանց գործն գործունեության գործ արդյունքում մենք հասանք մի կետի, որտեղ սեղանին դրված է դեկլարացիա ապերվո մետապեյո դալնե շխշագախ նախորնակարաբախском ուրե ուրեգուլիրովենի։ Ձեվ որտեղ է հետեւությունը որտեղ է եզրակացությունը որտեղ է վճիրը որ այո կոչ արան Սարգսյան զույքը 1998 թվականին Ղարաբաղի հարցը օկտագորցելով Իշխանության հասնելու համար 20 տարվա ընթացքում տանուել տվել Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացը, Արցախյան պատերազմوں տարած հաղթանակը, հայ ժողովրդի բոլոր զրկանքները տանուել են տվել, խորդել են մանրել են բադեն-բադեններում, հունական կրթրիներում առանձնատներ կառուցելով, Փարիզներով ու Հռոմներում հյուրանոցներ ու առանձնատներ կառուցելով ու ձեռք բերելով տանունեն տվել դիվանագիտության դաշտում տանունեն տվել բանակաշինության դաշտում ոդի վրա բանակի կենացը խմելով զինվորի հացը գողանալով տանունեն տվել յենթակառուցվածքների եւ ընդհանրապես պետության զարգացման հարցում ցայ 2017 թվականին արված վերլուծություն է 2017 թվականին արված վերլուծությունը ֆինանսավորված այն ժամանակ գործած իշխանությունների կողմից